Պետք է շատ ուրախ լինել ամեն բարի տակ կոտկա։ Որոնք ահա այդ պլանը Դավանույից ցախավելը հեծած 1+1 քայլեր կշուրթերին եւ Պուտինի հրաժարականը հրաժարականի պահանջը կրծքի տակ ասում են ազատության հրապարակ ինքնա հրճակվում որպես նոր բևեր եւ ստորագրում քաղաքացիական պայմանագիրը եւ շարժվելով դեպի Բաղրամյան 26 կյանքի կոչում հարյուրամյակը առանց ռեժիմի կարգախոսը Կարծում եմ, հասկացողը հասկացավ, չհասկացողներին կողքիները կբացատրեն։ Եվ բոլոր չհասկացողները շուտով այդ հաղթական երթը նաև իրենց աչքով կտեսնեն։ Խոսքն ավարտեց առաջին նախագահ Լևոն Դերպետրոսյանը 2015 թվականի ելույթներից մեկի ժամանակ, ընդգծելով, որ սա Բեռլինի գրավումից ավելի հանճարեղ պլան է։ Արդյոք սա վերաբերում էր 2018-ին տեղի ունեցածին։ Ադեկվատ միաբանության անդամ Կոստանտին Տերնակալյանի խոսքով սրանք սարկաստիկ արտահայտություններ էին։ Այդ փուլում Լևոն Տեր-Պետրոսյանի ու Նիկոլ Փաշինյանի հարաբերությունները բավականին ձգված էին, կապված նաև այդ, որ ՀԱԿ-ը որոշել էր քարյակ-երյակ դաշինք մտնել, հա, Բարգավաճ Հայաստանի Զարուկյանի հետ համագործակցել ու այդ հողի վրա կոնֆլիկտեր առաջացել Նիկոլ Փաշինյանի հետ, մենք հիշում ենք ինչ թեժ ելույթներ փոխհրաձգություն գնաց, անգամ բանը հասավ, որ Էլի Նիկոլ Փաշինյանի թերթում անանուն խմբագրական գնաց, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանի աչքի դեֆեկտը անգամ ակնարկվեց, հա, վիրավորանքների մակարդակի հասավ, այնպես որ կարծում եմ ամեն դեպքում այդ ելույթը ավելի շատ սարկազմ էր Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից ուղված Նիկոլ Փաշինյանին ու մնացյալ ընդդիմությանը։ Քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մամնի անդամ Միքայել Նահապետյանը նշում է, որ շատ կարևոր է հասկանալ բովանդակային մասը։ Խոսքը ինչում է 2015 թվականի մարտի 1-ին, իսկ դուք գիտեք, որ դրանից ընդամենը մոտ 20 օր առաջ, փետրվարի 12-ին, ՀՀԿ-ի գործադիր մարմնի նիստում Սերժ Սարգսյանը իր հայտնի ելույթով ոչնչացրեց ընդդիմադիր որոշակի ուժերի հեղափոխական կոնսոլիդացիան, մասնավորապես Բարգավաճ Հայաստանն էր, Հայազգային կոնգրեսն էր, Լևոն Տեր-Պետրոսյանի ներկայացրած ուժը, եւ երրորդ ուժը հիմա չեմ էլ մտաբերում, թե որ քաղաքական ուժներ, այնուամենայնիվ քարյակ, երյակ այդ ֆորմատի մասին է խոսքը։ Հա, դա այդ պայքարի օջախը, այսպես ասած, ոչնչացնելուց 20 օր հետո է ելույթը։ Միքայել Նահապետյանը հավելում է, որ մեր ընդդիմադիրները բոլոր ժամանակներում իրենց ցանկացած գործողության մեջ փորձում են ապացուցել երկու բան։ Առաջին, որ կառավարող ուժը չարիք է, երկրորդ, այդ չարիքը հեռացնելու միակ արժանավոր ու կարող ուժը հենց իրենք են, իսկ մնացածները անընդհատ ու ծախված։ Սա է եղել քաղաքական ընդդիմադիրների դրամաբանությունը։ Միստում արդեն այդքանից հետո ակնհայտ է, որ ելույթը ինքնին, եթե դուք կարդաք, թե ում ակնարկում պարոն Տեր-Պետրոսյանը, այնտեղ ըստ էության այդ պահին դաշտում անդիմադիր կեցվածքով աչքի ընկնող, բայց երյակ քարյակի մեջ չներգրավված, գրեթե բոլոր ուժերի մասին է խոսվում։ Եվ ելույթը ես ընկալում եմ որպես այդպիսին, որ մենք չկարողացանք անել, այն մնացածը էսա գալու են իշխանության պրոյեկտով, փորձեն ձեզ ներքաշեն ինչ-որ ֆարսի մեջ, հանկարծ չգնաք։ Ինչի՞, որովհետև եթե մենք չենք կարողացել, մենք օտյալներս, փրկիչներս, ուրեմն երկրորդ փրկիչ չկա, բոլորը ծախված են, և ակնարկում է այդ ծախված փրկիչների շարքի անունը։ Քաղաքականության մեջ չկան մարգարեներ, հետևաբար չկան նաև կանխատեսումներ։ Մեկ բան հստակ է, չենք ունեցել ինստիտուցիոնալ ընդդիմություն եւ հիմա էլ չունենք։ Եվ պատճառն էլ այն է, որ կառավարող ուժը ինքը եկել է իշխելու եւ ոչ թե պետություն ու հայրենիք կառուցելու։